Ադրբեջանից զինուժի ինքնաթիռներից կասետային ռումբեր է արձակել Շուշիի վրա։ Քաղաքապետ Արծվիկ Սարգսյանը հայտնել է, որ հարձակման հետևանքով զոհվածներ եւ վիրավորներ չկան, ռմբահարությունից եղել են ավերածություններ։ Մեր աղոթքները Ավստրիայի ժողովրդի հետ են, գրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, որ կիսում է Ավստրիայի ժողովրդի ցավը, մաղթում զոհերի ընտանիքներին համբերություն եւ վիրավորներին շուտ ապաքինում։ Վարչապետը հիշեցրել է, որ Լեռնային Ղարաբաղը պայքարում է ադրբեջանա-թուրքական ահաբեկչական տանդեմին դեմ 1 ամսից ավելի։ Վիեննայում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով զոհերի թիվը հասել է 3-ի, 2 տղամարդ եւ 1 կին։ 4-րդ մահացածը հարձակվողներից մեկն է, հայտնել է տեղական ոստիկանությունը։ Հիշել է տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով առնվազն 15 մարդ է տուժել։ Ավստրիայի իշխանությունները բնակչությանը կոչ են արել անհարկի դուրս չգալ տանից։ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով մահացածների թիվը հասել է 100-ի, հայտնել են թուրքական արտակարգ իրավիճակներից առայությունից, եւս 994 մարդ տարբեր վնասվածքներ է ստացել, նրանց մեծ մասը 847 մարդ դուրս է գրվել ուրոկնություն ստանալուց հետո։ UEFA-ն հայտարարություն է տարածել Ղարաբաղ ֆուտբոլային ակումբի աշխատակցի հայերին սպանելու ոչի կապակցությամբ։ Կազմակերպությունից հայտնել են, որ տեսուչ է նշանակվել քննություն իրականացնելու համար։ Հայաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության եւս 1328 նոր դեպք, ատրված 2991 թեստավորումից, արձանագրվել է հիվանդությունից մահվան 22 դեպք, եւս 7 վարակակիր մահացել է այլ պատճառով։